Երբևէ մտածել եք, որ երեխայի ագրեսիայի հետևում թաքնված է ոչ թե վատ վարք, այլ չարտահայտված հույզ։ Մի անանուն դեպք պատմեմ։ Ծնողը դիմել էր երեխայի ագրեսիվ վարքի համար, ով հաճախ էր բարկանում, նետում իրերը, բղավում և շատ դժվարությամբ հանգստանում։ Սկզբում ծնողը դա ընկալում էր որպես անհնազանդություն և վատ վարք։ Թերապիաների ժամանակ երեխան ավելի հաճախ սկսեց արտահայտել իր հույզերը և արտահայտել բառերով այն, ինչ առաջ իր մոտ չէր ստացվում։ Երբ սկսեցինք հասկանալ ոչ միայն երեխայի վարքը, այլ թե ինչ էր տեղի ունենում դրանից առաջ, աստիճանաբար պարզ դարձավ, որ երեխայի ագրեսիան դա նրա ձևն էր ասելու, որ ես չեմ հասկանում, թե ինչ եմ զգում, և ես չեմ կարողանում արտահայտել իմ էմոցիան։ Սա չի նշանակում, որ բոլոր երեխաների մոտ ագրեսիվ վարքի պատճառը կարող է նույնը լինել, սակայն կարևոր է հասկանալ, որ դրանք շատ տարբեր կարող են լինել։ Երբեմն երեխային ոչ թե պատիժ է պետք, այլ օգնություն, որ հույզերը հասկանա և կարողանա արտահայտել։